դառնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Պարոն Գրիգորյան, այսպես ասեմ, պատերազմի ավարտից հետո համացանցում տեսանյութեր են տարածվում առաջնագծի երիտասարդները, կողմնակից Նիկոլ Փաշինյանի, ընդդեմ Նիկոլ Փաշինյանի, մի խոսքով բազում տեսանյութեր են տարածվում, դուք ուզում էիք այնտեղ այդ համացանցում տարածված տեսանյութերից մեկի երիտասարդների մասին խոսել, նախ ձեր խոսքը նշեք, որ տեսանյութի մասին է խոսքը և ինչու եք հարկամարում անպայման անդրադառնալ այդ տեսանյութին և այդտեղ բովանդակությանը դրա համեցեք։ Գիտեք, ես ճիշտն ասած այդ տեսանյութերը չեմ դիտել, ինձ մեր ազատամարտիկներից մեկը տեղեկացրել է, որ չոր երիտասարդներ նկարահանում են կատարել, ասել են, որ իրենք գտնվում են Լաչինի դիրքերում, 44 օր է Լաչինի դիրքերում են և կոչ են արել ժողովրդին, որ այսօր արդեն մի քանի օր է ազատության հրապարակում իր արդարացի բողոքն է հայտնում, ոչ վայել արտահայտվելով կոչ են արել այն տղաներին, որոնք կանգնած են հրապարակում, ընդ որում ասեմ ձեզ, այնտեղ կան շատ ազատամարտիկներ նաև, միանալ իրենց և գալ պաշտպանել, ասենք, Լաչինի դիրքերը կամ չգիտեմ։ Անձամբ իմ իմացությունը այդ ամենի, ես պարզապես կցանկանայի հարց տայ այդ տղաներին, որոնց հավատալու հիմք ես չունեմ, ընդհանրապես մի պատճառով, որ 44 օր Լաչինում դիրք չի եղել, Լաչինում դիրքերը եղել են Հադրութում, Ջբրայելում, Ֆիզուլիում, Լաչինում դիրք չի եղել։ Եթե նրանք 44 օր պահում են, ըստ իրենց, պահում են Լաչինում դիրքերը, դա սուտ է։ Եթե նրանք 44 օր չեն պահի, ապա թո բարի լինեն, տեղեկացնեն, որ տեղը, որ դիրքերն են պահի իրենք մինչև Լաչին իջնելը։ Ըստ ինձ պատմած, հա, այդ նյութի մասին, ինչպես փոխանցեց մեր ազատամարտիկը, որը ի դեպ վիրավոր էր և մի քանի օր առաջ իրեն բերել են այստեղ, վիրահատել են, նա վիրավորված է եղել, նա շատ մանրամասնորեն պատմեց, որ այդ տղաները ինչ-որ ուշումսներով և անվայել արտահայտությունով կոչ էին անում սատարել երկրում իշխանությունը բռնազավթած խմբավորման ղեկավարին և այդ խմբավորմանը, պարզապես ես պետք է մեր ժողովրդին էլ և նրանց, ով այսօր նենգաբար, ես գտնում եմ, նենգաբար չնայելով ոչ մի բանի և հաշվի չառնելով ոչինչ, շարնակում է սատարել երկիրը քանդած, երկրում իշխանությունը բռնազավթած, երկիրը նենգաբար քանդած, հայրենադավ քայլեր կատարած և մեր հայրենիքի մի մասը թշնամուն նենգաբար փոխանցած, կրվող տղաների մեջքի ետևում փոխանցած խմբավորմանը, ես ցանկանամ պարզապես ասել, որ ռազմաճակատում դուք չեք գտնի որևիցե մեկին, ով իրոք կրվում էր կամ կրվում է այսօր ռազմաճակատում և որևիցե մի ձևով սատարում է այն ամենին, ինչը տեղի ունեցավ, կամ ողջունում է այն ամենին, ինչը տեղի ունեցավ։ Եթե որոշ տղաներ, ինչ-որ սա էլ շատ նմանվում է մի այլ տեսանյութի, որտեղ ինչ-որ X հանրային սննդի օբյեկտի անհայտ սեռական կողնորոշմամբ մի էակ, ասենք, անամոթ ձև մեր ազատամարտիկների զինվորական համազգեստը հակած, ինչ-որ նույնաձև կոչեր է անում, ես պարզապես մեր ժողովրդին կրկին կոչ եմ անում, թացը չորից տարբերել, չվստահել այդ բոլոր դեկորացիաներին, որը հայրենադավ մեր երկրում իշխանությունը բռնազավթած հայրենադավ խմբավորում է, ժամանակ առ ժամանակ իր ֆեյքերի, պոակի կամ մի այլ ճանապարներով նետում է համացանց, դրանով ես փորձելով ստեղծել մի ֆոն, ըստ որի նրանք դեռևս վայելում են մեր զինվորականների, մեր կրվող տղաների վստահությունը և աջակցությունը։ Պարոն Գրիգորյան, հայտնի է, որ դուք առաջնագծում
հարթակում ձեր պարտն է իրականացնում, ես խնդրեմ անդրադառնաք այն զինատեսակները, ինչ դուք տեսաք, ավելի շուտ, ինչով էինք մենք կռվում, ինչով էր թուրքը թշնամին մեր դեմ դուրս եկել, այս ամասով ձեր դիտակումները։ Գիտեք, ես այս պահին խուսափեմ, դա մի քիչ ռազմավարական, ոչ թե մի քիչ, այլ դա ռազմավարական տեղեկատվություն է, և դրա մասին ես որոշակի տեղեկություններ մի քանի անգամ նշել եմ իմ հարցազրույցներում, պարզապես կցանկանայի ձեր թույլատվությամբ անդրադառնալ մի փաստի, որը ինձ թվում է մեր ժողովուրդը պետք է հաշվի առնի և պետք է ուշադրություն դարձնի, հա, այդ ամենին։ Մեր մոտ կար և կան հավաստի ապացույցներ, և այդ ապացույցները եղել են համացանցում, եղել են բազմաթիվ լրատվամիջոցներում, որ հայկական զինուժի դեմ կիրառվել են արգելված զենքի տեսակներ։ Մեր երկրում բազմաթիվ չակերթավոր իրավապաշտպաններ, միջազգային կազմակերպություններ և այլն, նրանք շատ ռեակտիվ էին արձագանքում տարբեր իմ կարծիքով ուշադրությանը ոչ արժանի իրադարձություններին, հա, օրինակ ես ձեզ ասեմ, երբ որ ինչ-որ մի անհայտ սեռով կամ չկողնորոշված սեռով էակի մասին ժողովուրդը հայտնում էր իր վերաբերյալ իր վրդովմունքը կամ դժգոհությունը, միանգամից այդ իրավապաշտպան կոչվող կազմակերպությունները, այդ թվում նաև Սորոսի գրասենյակին իրենց վստահությունը հայտնած 66 կազմակերպությունները, որը ես կոչկանեմ մեր ժողովուրդը երբեք չմոռանա, ոչ դրանց ղեկավարներին, ոչ դրանց աշխատակազմը, այդ կազմակերպությունները միանգամից արձագանքում էին։ Կոնկրետ օրինակ, երբ որ ազգային ժողովի մեր բարձրագույն ամբիոնը իմ կարծիքով անձնական պղծվեց և հրավիրվեց խոսելու մի անհայտ սեռով էակ և ժողովուրդը հայտնեց իր դժգոհությունը Հայաստանում, ԵՄ գրասենյակը, ԱՄՆ դեսպանատունը միանգամից արձագանքելցին կոչանելով Հայաստանի Հանրապետության կառավարությանը ապահովել այդ էակի և իր նրանմանների անվտանգությունը և մի շարք այսպես ամպագորգոր հայտարություններ արին ի նպաստ մարդու իրավունքների պաշտպանությանը, անվտանգությանը և այլն։ Բայց մենք չլսեցինք որևիցե մի արձագանք այդ նույն կազմակերպություններից և գրասենյակներից, երբ հայերի վրա քիմիական զենք էր կիրառվում, մասնավորապես ֆոսֆորային ռումբ էր կիրառվում, երբ կիրառվում էր կասետային ռումբ էր արգելված միջազգային կոնվենցիաներով, հասկանում եք, այդ նույն այսպես կոչված իրավապաշտպանները, որոնք առ այսօր անամոթաբար, ցավով եմ նշում, նրանց մեջ կային նաև մարդիկ, ում ես ինձ անգեր էի համարում, բայց այսօր նրանք իմ համար չեն տարբերվում ոչ Նիկոլ Փաշինյան էակից, ոչ այն էակներից, ով կազմում է այսօր այդ հայրենադավ խմբավորումը, այդ մարդիկ շատ նենց անպագորգոր ելույթներ էին ունենում, խոսում էին մարդու իրավունքներից և այլն։ Այսօր նրանք սսկվել են բառից բուն իմաստով, ես գնալով և գնալով այս մինչև պատերազմի սկիզբը, ես չէի ուզում հավատալ դրան, բայց հիմա ես համոզված եմ, և դա իմ անձնական կարծիքն է, այդ մարդիկ հետևողականորեն սղոցում էին մեր պետության և պետականության հիմնասյուները, այդ մարդիկ արժանի են ոչ միայն պարսավանքի, այդ մարդիկ հանցակից են նրանց, ով հանձնեց թշնամուն մեր հայրենիքի մի մասը, նենգաբար դավադրություն կազմեց և դավադրությունը իրականացրեց, այդ մարդիկ հանցակից են նրանց, ով այդ նույն դավադրության արդյունքում ճանապարհ հարթեց և բերեց իշխանության Նիկոլ Փաշինյան էակին և այդ ամբողջ խմբավորմանը, և նրանք կիսում են պատասխանատվությունը այն ամենի համար, ինչ տեղի ունեցավ, այն ամենի համար, որ մեր հերոս տղաները մի անznազող պայքարելով իրենց շատ անգամ գերազանցող կենթանի ուժի, զինվորական ուժի դեմ մի կոալիցիոն
իսլամիստների կոալիցիոն ուժերի դեմ դրսևորեցին այն նրանք այնպիսի հերոսություններ, այնպիսի սխրանքներ գործեցին, նրանք շատերը նրանցից նահատակվեցին հանուն Հայաստանի, հանուն Արցախի, հանուն այն լուսավոր գաղափարի, հանուն, որի մենք բոլորս ապրում ենք, եւ ցանկացած մարդով այսօր ունի նենգություն ողջունել եւ սատարել իշխանությունը բռնազավթած խմբավորմանը, պետք է հասկանա, որ ինքը եւս դառնում է հանցագից այդ ամենին։ Մենք չլսեցինք ոչ մակից որևիցե մի հայտարարություն քիմիական զենքի կիրառման վերաբերյալ, մենք չլսեցինք մակի կազմակերպմակի հովանու ներքո գործող կազմակերպություններից, այդ թվում քիմիական եւ կենսաբանական զենքի կոմիտեից մակին առընթեր, մենք ոչինչ չլսեցինք նրանցից, մենք չլսեցինք դա ԵՄ-ից, եւ ես այսօր, իմ համար դա իհարկե շատ ցավալի է, բայց ես ստիպված եմ հայտարել, որ այսօր մենք պետք է մտածենք միայն մեր երկրի անվտանգության մասին, այսօր բոլոր ուժերը պետք է ուղղված լինեն երկրի անվտանգությունը, Արցախի, ինչ մնացել է Արցախից, այսինքն Արցախի անվտանգության մասին, եւ այն բոլոր, այսպես ասած, կոչերը, որ այ ինչ կասեն միջազգային կազմակերպությունները, ես ուղղակի խորհուրդ կտամ այդ կոչերը հնչեցնողներին, առաջինը հարցուղեն միջազգային կազմակերպություններին ու այդ սորոսացին կազմակերպություններին, որտեղ էին նրանք, երբ հայ զինվորների վրա կիրառվում էր քիմիական զենք եւ արգելված զենք։